www.getmedia.am.com կարիքում կզրոշչով 2023 թվականին հրապարակվել լրատվական հոզված այն մասին, որ կառավարությունն առանց մացույթ հայտարարելու օրենքի պահանջը չպահպանելով համաձայնագիր է կնքել Արմեն Սիմոնյանի երկօրենքերության հետ։ Հայտնում ենք, որ դա չի համապատասխանում իրականությանը և մեդիա սահմանափակ պատասխանատվության ընկերությունը զրպարտել է պարոն Սիմոնյանին։ Պատասխանով մեդիա համանախարհ պատասխանատվության ընկերությունից ցուցուտ այսօր Արգան Ռոբերտի Սիմոնյանի բնական ձեր 1 միլիոն հրադարան որպես www.media.am կայքում 13/04/2023 թվականին հրապարակված հոդվածով զրպարտության համար նախատեսված փոխհատուցում, ինչպես նաև մեդիա համանախարհ պատասխանատվության ընկերությունից ցուցուտ Արգան Ռոբերտի Սիմոնյանի բնական ձեր ընդհանուր 530,000 դրամ դատական ծախսերի հատուցում, որից 480,000 դրամը պաստաբանի վարձակության գումար, 50,000 դրամ պետական թուրքի գումար։ Նախ և առաջ, ինչպես վերջին երկու դատական միստերին, ևս մեկ անգամ կրկնեմ, որ մեր կարծիքով առհասարակ Արմեն Սիմոնյանը չունի շարգագրվածություն տվյալ գործով և մեզ հաշվ չի առաջացել իր համար, չէ կարող առաջնալ սուբյեկտիվ իրավունքներ ներկայացնել այս, որին դատարանը վստահաբար կարծում եմ, որ կանադառնա վերջնական եզրափակիչ որոշման, ինչը նաև մեծ հաշվով ապացուցման բեռի կետերից մեկն է, որը պետք է ապացուցի հարցը։ Ինչ վերաբերում է կոնկրետ ասված արտահայտություններին, նախ և առաջ հաստական հիմքերի իրականության համապատասխանելու մասով կարծում եմ, որևէ խնդիր չի առաջանում, այսինքն հայցվորը մեծ հաշվով դրանք հեսա տեսնենք քննարկենք, բայց չի վիճարկում, չի կարող վիճարկել, որովհետև փաստաթղթային ներկայացված դրամները 79 միլիոն դրամի համաձայնագրի մասին, նկարազատ դրամ պակաս դին առաջարկելու տվյալ մրցույթը հաղթելու մասին։ Հիմա ևս մեկ հասկանում եմ, երեք արտահայտություններից կամ երեք հիմքերից ներկայացված, որ մեկում, ամեն մեկում կոնկրետ որ մասն է, որը պարտավորում է Արմեն Սիմոնյանի պատիվ մարժանապատվությունը։ Օրինակ, եթե մենք ասում ենք Արմեն Սիմոնյանի եղբոր ընկերությունը կամ եղբոր ղեկավարած ընկերությունը, նախ առաջի հարցը, եթե մենք ուղղակի առանձին ասենք Արմեն Սիմոնյանի եղբոր պատկանում է ընկերությունը, և պարզի, որ ինքն դեռ տնօրեն է եղել տվյալ ընկերությունը, ոչ թե բաժնի մասը, դա հավերան է, որ մենք համարենք, որ արատավորել ենք Արմեն Սիմոնյանի կամ իր երկու պատին ու արժանապատվությունը, թե դա ուղղակի տվյալ է, որը կարող է համապատասխանում իրականությանը, չորս համապատասխանում իրականությանը, դա մենք երկրորդ։ Երբ որ մենք ասում ենք նույն հաջողությամբ Արմեն Սիմոնյանի երկու ընկերությունը հաղթել է մրցույթում, ինքն իրենով և 5,000 դրամ պակաս առաջարկելու է հաղթել մրցույթում, ինքն իրենով ո՞ր մասն է ստեղ արատավորում Արմեն Սիմոնյանի կամ իր երկու պատին արժանապատվությունը։ Ամբողջ կնշեք ձեր պատասխանը ի վերջո։ Կարող ենք եզրահանգել, որ ներկայացվածով, այսինքն այդ հրապարակման կատարման, պարզապես լրատվամիջոցը իրականացրել է իր գործառույթները, օգտագործելով որոշակի թե լեզվական, թե որոշակի սրություն հաղորդելով և լսարը ներգրավելու նպատակ հետապնդելով և ոչ թե նպատակ հետապնդելով արատավորելու հայցքուրի պատիվ արժանապատվությունը գործարել համբավ։ Դա նկատում էիք։ Հարգին դատան, այո, և կարծում եմ, որ այս հետևությունը, որ իմ խոսքերիցա, դուք նշեցրեցիք, ակեն հայտ է մի կողմից թեմային առավել ուշադրություն ներառել ու անհրաժեշտություն և դրա համար օգտագործումը, հա, այդ գործիքների դեր լուսանկարի թե համապատնեշումը, որը օբյեկտիվ դրաններից, այսինքն այնպես որ են եղբայրներ չէ, բայց դրականից դրա մասին գրել է։ Երկրորդը, որպես հանրային վերահսկող ֆունկցիոն է լրատվամիջոց, հանրային միջոցների նկատմամբ վերահսկողության հարց բարձրացնելը և այո, այդ անհանգստության կողքին նաև ներկայացնելը անձի բարձրաշան պաշտոնատար մեկ այլ անձի եղբայր ունելու հանգամանքը։ Ինձ եմ չէ ցարցի պատասխանել, հարգին դատարան, առանցված արտահայտությունները, որոնք որ մենք գտնում ենք, որ պարտվում են դեպարտմենտական բնույթի արտահայտություններ, դրանք բովանդակությունից երևում է, որ դրանք իրենցից ներկայացնում են կոնկրետ հստակ տեղեկություններ, որոշակի գործողություններ կատարելու մասին, մասնավորապես հոդվածով պատասխանողը նշում է, որ Եվրոացված ընկերությունը պատկանում է Արմեն Սիմոնյանին։ Նշված արտահայտությունը չի համապատասխանում իրականությանը և հիմքը ըստ էության հոդվածի շարադրված է վերոնշյալ արտահայտության հիման վրա և
մեր հայցի հիմքը նույնպես հիմնված է վերոնշյալ արտահայտության վրա, մասնավորապես ամբողջ հոդվածում պատասխանողը ՎԳ-ը կոչում է, որ Եվրոասֆալտ ընկերությունը պատկանում է Ալեն Սիմոնյանի եղբորը։ Նախ ձևակերպումներից ակնհայտ դառնում, որ հստակ նպատակ է հետախնդել պատասխանողը Եվրոասֆալտ ընկերությունը կապել անմիջապես Ալեն Սիմոնյանի հետ։ Հակառակ բարակային կարող էր մի անգամ նշվել օրինակ Ալեն Սիմոնյանի անունը, կամ չնշվել, նշվել Ալեն Սիմոնյանի անունը, նշվել իրականության համապատասխանող տեղեկատվություն, մասնավորապես որ Ալեն Սիմոնյանը հանդիսանում է տվյալ ընկերության տնօրեն, այլ ոչ թե սեփական հատել, այլ ոչ թե մոլորեսներ հասարակությանը և հանրությանը, և ներկայացնել, որ սա Եվրոասֆալտ ընկերությունը պատկանում է Ալեն Սիմոնյանին։ Պարոն Հակոբյան, Ալեն Սիմոնյան ընդ մեդիա հաբ լրատվական կայքի դատական նիստը այսօր դարձել կիսատ մնաց, ընդմիջվեց, բայց դատականության փուլում է գտնում և որոշակի հարց պատասխան տեղ ունեցավ ձեր և մյուս փաստաբանի միջև, մյուս փաստաբանը իհարկե մեզ հարցերը չտվեց, գոնե դուք պարզաբանեք ինչ տեղի ունեցավ։ Տեսեք, մենք առհասարակ, մենք այլ փաստաբաններ լրատվամիջոցներին ներկայացնում են շատ ավելի սուր ձևակերպումների հետ կապված դատաներում, զրպարտության կամ վիրավորանքի գործերով, տվյալ հարցով, ինչ վերաբերում է Media Hub-ի հոդվածին Կարլեն Սիմոնյանի ղեկավարած ընկերության Եվրոասֆալտի, հա, գործի, դրա մրցույթի եւ այլն, ընդհանրապես աղերս չի կարող ունենալ զրպարտության հանգամանքների հետ։ Նախ եւ առաջ նշենք դրանից, որ սկսենք դրանից, որ Ալեն Սիմոնյանը առհասարակ շահագրգիռ իրանց չէ տվյալ գործով, այսինքն իր մասին չէ հոդվածը, իր եղբոր մասին, հենց այդպես է նշված է հոդվածում, եւ երկրորդ, մենք դատաքննության է կարծեմ տեսնում ենք, որ որևէ հիմնավոր փաստարկ առայն, որ լրատվամիջոցը Ալեն Սիմոնյանի վերաբերյալ զրպարտչական բնույթի տեղեկությունները տարածել չկա, չի հնչում։ Մենք այդ հարցը ամեն նիստին տալիս ենք, բայց կարծում եմ բովանդակային իմաստով դրան պատասխան չի ստացվում։ Իսկ հատկապես մեր հոդվածում տեղ գտած ո՞ր ձևակերպումներից է Ալեն Սիմոնյանը վիրավորվել կամ համարել, որ իր պատիվն արժանապատվությունը արտադրում ենք։ Տեսեք, Media Hub-ը հետևել հարց է բարձրացրել, եթե ամենասուր հատվածը ուղակի մեջ բերեմ, որ կառավարությունը պետք է բացատրի, թե ինչու է Ալեն Սիմոնյանի եղբոր ընկերության հետ կնքել պայմանագիր ոչ թե մրցութային կարգով, ինչպես օրենքը ասում է, պետք է տաս նախապատվություն, հա, այլ դրան չտալով նախապատվություն, այլ եղանակով, մրցույթ չանցածող ծախս ընթացակարգով։ Հետևյալն է հարցադրումը, միջայելոց հարցադրումը, որին ամենահետաքրքիրն այն է, որ նախարարությունը ոլորտային, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը հրապարակային անդրադարձ է կատարել, տվել է պարզաբանում, ինչը նշանակում է, որ տվյալ դեպքում լրատվամիջոցը միջազգային լավագույն չափանիշներին և լրագրողական էթիկայի կանոնների բարձր պահպանվածության մակարդակով կատարել է իր հանրային վերահսկողի գործառույթը, տվել է հարցադրում որպես հանրային վերահսկող, իշխանական մարմինը տվյալ դեպքում նախարարությունը տվել է դրա վերաբերյալ պարզաբանում, հանրությանը որպես շահառու հենց այդպիսի մեծ հաշվով լրատվամիջոցել, այդպիսի գործողություններ իրականացնող լրատվամիջոցել հենց անհրաժեշտ է, որովհետև հարցը հանրային միջոցների մասին է, դրա վերաբերյալ հարցադրումները պետք է բարձրաձայնվեն և դրանց վերաբերյալ պատասխանները պետք է պատշաճ պարզաբանվեն։ Այն, որ հոդվածի մեջ նշածը, որ տվյալ անձը հանդիսանում է Ալեն Սիմոնյանի եղբայրը, Կարլեն Սիմոնյանը, նախ կարծում եմ ինքնին էտի արտավորող չի, ենթադրում եմ, էլի, որի միմյանց եղբայրն և դրա մասին նշվել է, և ինքնին դրա մասին հիշատակումը չի կարող զրպարտչական բնույթի համարվել, որովհետև համարելու համար պետք է լինի գործողության կամ անգործության մասին պնդում Ալեն Սիմոնյանի կողմից կատարած։ Այն, որ ինչ-որ մեկը 7-րդ, չգիտեմ, վերլուծական աստիճանում կարա ենթադրի, որ դա նշանակում է հովանավորչություն, դա օրենսդրության հետ կապ չունի։ Եվ այդ մեկնաբանությամբ կներեք, մենք պետք է ապրենք Հյուսիսային Կորեայում, և առհասարակ մինչև լրատվամիջոցների հոդվածների տպելը միացաններ իշխանական մարմիններով նոր հրապարակվեր։ Պատասխանը հայցվորք կողմից ես այնպեսի տպավորություն ստացա, որ իրենք ասում են, ինչու է շեշտադրում կատարվել հատկապես Ալեն Սիմոնյանի անձի վրա, և արդյոք դրա տակ կա ենթատեքս, որ գուցե Ալեն Սիմոնյանը ինչ-որ ձևով ազդել է իր ունեցած դիրքով այդ մրցույթի կայացման վրա։ Տեսեք, ցանկացած դեպքում, երբ որ հարցադրումը հատկապես հանրային միջոցների, հա, երկու մասնավորի հարաբերություն չէ, մասնավորի և
մրցութային, այսինքն հարային միջոցներ ստանալու մրցութի կամ արտամրցութային այլ միջոցով, եղանակով։ Ցանկացած նման դեպքում եթե հարցադրում է ծակում, մեկ էլ պարզվում է, որ տվյալ անձը հանդիսանում է շատ բարձրաստիճան տվյալ դեպքում ազգային ժողովի նախագահի եղբայր, բնական է ծակում է երկրորդ խնդիրը։ Կարող է սա եղել է սկզբնապատճառ, կամ գուցե կարող է սրա պատճառով է, որ պետական մարմինները կատարել են ինչ-որ բան սխալ, կամ չեն նկատել, հասկանում եք, կամ ինչու Ալեն Սիմոնյանը ինքը չի նկատում, որ իր եղբոր ընկերությունը, այսինքն ուշադրությունը հերավիրում անում Ալեն Սիմոնյանի, այսպիսի հարցադրում կամ խնդիրներ պարունակող հարցերի միջով է անցնում, որ հետո նաև Ալեն Սիմոնյանը ինքը չհայտնվի թիրախում, այսինքն կարող է նաև իրեն օգնող նպատակ ունենալ։ Նորմալ է, որ այդպիսի հարցադրումներ բարձրացնի, դրա վերաբերյալ պետք է անհանգիստ լինի եւ Ալեն Սիմոնյանը, եւ հանրությունը, եւ գործադիր իշխանությունը, եւ հենց այդ նպատակն էլ ես կարծում եմ իմ մեկնաբանմամբ դրատվամիջոցը հետապնդել է, որը լիովին իրավաչափ է։ Քանի դեռ հստակ դրատվամիջոցը չի ունի պնդում, իսկ այդտեղ չկա որևէ պնդում, որ Ալեն Սիմոնյանը արել է X կամ Y գործողությունը ապօրինի, որի արդյունքում Եվրոասֆալտը ստացել է ինչ-որ պետական գումար, քանի դեռ այդպիսի պնդում չկա, մենք առհասարակ այստեղ պետք է չլինեինք եւ ավելի կարեւոր գործերով զբաղված լինեինք։ Թերև դատականիստը իհարկե կարեւոր գործ է, բայց անհիմն դատականիստերով չպետք է մեր ժամանակը սպառենք։ Իսկ ինքը Ալեն Սիմոնյանը երբևէ ներկայացել է դատականիստին կամ նպատակա նրան ներգրավել, որ կամ հրավիրել, որ անպայման ներկայանա։ Ալեն Սիմոնյանը չի ներկայացել, տեսեք, մենք կատարել ենք փորձը, քաղաքացիական դատավարության օրենսգիրքը նման հնարավորություն տալիս է, որ կողմը միջնորդի դատանին առաջարկել, այսինքն պարտադրել հնարավոր չէ, բայց դատանը կարող է առաջարկել, որ կողմը անձամբ գա հարցերի պատասխանի, ոչ թե միայն իր ներկայացուցիչ միջոցով հանդես գա։ Ինչի միջնորդությունը մենք արել ենք, ելնելով այն հանգամանքից, որ հասկանալի չէ հայցվորի շահագրգռվածությունը, այսինքն որ իրավունքներն են հայցվորի խախտվել, գուցե ինքը անձամբ Ալեն Սիմոնյանը գար եւ կարողանար դա բացատրել։ Ես չեմ բացառում, հենց այդ մտահոգությամբ էլ միջնորդությունը դատանի ներկայացրել ենք, դատանը մերժել է։ Գուցե դատանը համարել է, որ առանց դա էլ պարզ է, որ շահագրգռվածություն չկա, գուցե մեկ այլ բան, ես չեմ իհարկե կանխատեսում, բայց ամեն դեպքում միջնորդությունը մերժվել է եւ տվյալ հարցը ուղղակի քննարկվում է, արդեն իր ներկայացուցիչ մասնակցությամբ։ Շնորհակալ եմ ձեզ։